Բարև սիրելի հետևորդներ, այսօր որոշել եմ անդրադառնալ մի թեմայի, որը կարծում եմ բոլորին կհետաքրքրի։ Խոսքը վերաբերում է զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում բոլորովին վերջերս կատարված փոփոխություններին, որոնք ուժի մեջ են մտել արդեն 2024 թվականի հունիսի 7-ին, այսինքն ընդամենը օրեր առաջ։ Խոսքը վերաբերում է ծանուցումների, ուրեմն կարգին, այսինքն վարժական հավաքների ժամանակ և այլն, քաղաքացուն այդ մասին ծանուցելու կարգին։ Ըստ էության նոր փոփոխությունները նախատեսում են ծանուցման 4 տարբերակ՝ առձեռն ծանուցում, փոստային ծանուցում, անհատական ծանուցում և հրապարակային ծանուցում։ Առաջնայինը համարվում է անհատական ծանուցումը, այսինքն եթե դուք ինտերնետով հրապարակային և անհատական ծանուցման մասին Հայաստանի Հանրապետության օրենքին համապատասխան տվել եք պաշտոնական էլեկտրոնային փոստ, ապա առաջնահերթ ծանուցվում է այդ փոստով, եթե դուք ուղղակի նշել եք, որ ուզում եք այդ փոստով ծանուցված լինել։ Այս ամենի դեպքում համարվում է ծանուցված քաղաքացին, եթե կա նրա փոստը կարդալու մասին էլեկտրոնային հավաստում կամ եթե անգամ այդ կարդալու մասին էլեկտրոնային հավաստումը չկա, ապա նրան ուղարկելու հինգերորդ, այդ ուղարկելուն հաջորդող հինգերորդ օրը։ Եթե չկա պաշտոնական էլեկտրոնային փոստով ծանուցելու ուրեմն տարբերակ կամ չկա համապատասխան հավաստումը կամ անձը հրաժարվել է այդ տարբերակով, ապա նախընտրություն։